Ինտենսիվ այգեգործությունը, որ դիտարկենք, այդ սուբսիդիան համակցված է կաթիլային ոռոգման հետ եւ կլիմայի նպաստման, ենթարենք, հարմարվողականության, ջրախնայողականություն։ Բնապահպանական ինչ արդյունք են ապահովում երկրում իրականացվող այս կամ այն ծրագրերը ՄԱԿ-ի փորձագետները վերլուծել են գնահատելու Հայաստանի միջազգային կոնվենցիաներով ստանձնած էկոլոգիական պարտավորությունները։ Ուսումնասիրությունն արվում է կենսաբազմազանության ռազմավարության եւ գործողությունների ծրագրում պետության նշած նպատակները ապահոված ցուցանիշների հետ համեմատելով, բացատրում է այդ աշխատանքներն իրականացնող Բայոֆինի ազգային մեր խորհրդատուն։ Որ մենք այսքան ասում ենք կանաչ գյուղատնտեսություն, կանաչ տնտեսություն, կանաչ օրակարգեր եւ այլ կամած դրանք մտնում են։ Հաճախ մենք դա չենք նկատում։ Փոփոխություններ տեղի են ունենում, բայց սրանք երկարաժամկետ ջանքեր են պահանջում։ Նաև բավական մեծ փողեր պարզվում է, լինի դեգրադացված հողերի վերականգնումը, արտանետումների կրճատումը, թե անտառների մակերեսն ավելացնելու խոստումը, նկատում է կատարողականի ֆինանսական վերլուծության պատասխանատուն։ 1 հեկտար անտառ տնկելու եւ 3 տարի մոնիտորինգ իրականացնելու համար պետությունը պետք է ծախսի մոտավորապես 4.5 միլիոն դրամ։ Դա 1 հեկտարի համար։ Մենք ունենք 50,000 հեկտար թիրախ, օրինակ։ Գումարից բացի կոնկրետ անտառ վերականգնման պարտավորության մասով Հայաստանը նաև հողատարածքի խնդիր ունի, որպեսզի ապահովի ստանձնած մակերեսը պետք է սկսի նաև արոտավայրերում կաղնի, հացի, բոխի տնկել, եթե իհարկե համայնքները համաձայնվեն զիջել անասնապահության համար օգտագործվող գոտիներից։ Խնդիրները բազմաթիվ են, չնայած պետությունն ավելացրել արդեն միլիարդներ է ուղղում այս ոլորտ, պարտավորությունների համեմատ ֆինանսավորումը շատ քիչ է, եզրակացության են եկել վերջին 5 եւ առաջիկա 3 տարվա բյուջեներում կենսաբազմազանությանն առնչվող հոդվածներն ու ծախսերը հատ-հատ հաշված ՄԱԶԾ թիմում։ Այն թիրախները, որ մենք նախնական ունենք, դրանք մոտավորապես 5 տարվա ընթացքում կազմելու են 300 միլիարդից ավել գումար, որի մեծ մասը անտառների էկոհամակարգերի պահպանման, անտառների տարածքների վերականգնման եւ այլնի հետ կապված է։ Եվ ստեղ մենք մոտավոր հաշվել ենք, որ պետությունը, եթե այսպես շարունակի, ծախսել մոտավորապես ծախսեր փակելու է 7% այդ ամբողջ ծախսերի։ Ըստ Գոռ Ղազարյանի, այս ցուցանիշով Հայաստանը Ղազախստանի, Ղրղստանի ու եվրոպական մի շարք երկրների հետ նույն մակարդակի վրա է։ Այլ պետությունների հետ մենք էլ կարող ենք ֆինանսական աջակցության հարց բարձրացնել աշնանը Երևանում անցկացվելիք COP17-ի համաժողովին։ Միջազգային աղբյուրները հիմա բանկեր, դոնոր կառույցներ մեծ փողեր են ուղղում կանաչ նպատակներին։ Միայն թե ռեալ արդյունքի համար կառավարությունն ու հասարակությունը պետք է բոլոր ջանքերը միավորեն։ Բայոֆինի հորդորն է հիշեցնում Գայանե Ղարագեբակյանը։ Մենք նկատում ենք դինամիկա, բայց բաներամը, որ միջազգային աջակցության ծրագրերը ամբողջ երկիր չեն ծածկում, որպես կանոն։ Ենթադրենք մի մոդել վերցվում, այդտեղ աշխատանք տարվում, կամ 1-2 մարզ է վերցվում, գյուղատնտեսական պրակտիկաների հետ կապված, ինչ որ բարելավումներ արվում են տեղում, ցույց է տրվում որպես հետագա, որ դա ընդլայնվի, տարածվի երկրով մեկ, ցավոք սրտի հաճախ դա տեղի չի ունենում։ Օրինակ, ասում է, Սևան ազգային պարկի կառավարման պլանով որոշ տարածքի ավելացում է եղել լանդշաֆտի պահպանության համար, սակայն լճի ափամերձ գոտիներում կադաստրային գնահատման մասնավոր համայնքային հողերի ճշգրտման խնդիր կա։ Քիչ ներդրումով բնահեն լուծում, որպես Բայոֆինից հուշում են, երկրի արտերի ու այգիների արանքում բնության շերտով վայրի կենդանիների ու բուսատեսակների միգրացիայի համար էկոմիջանցքներ թողնել։ Հերմինե Բաղդասարյան, Արման Թովմասյան, լուրեր։